Գնեք 3 քառակուսի մետր սարիկ եւ ստացեք եւս 2 քառակուսի մետր ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Պարոն Պապյան, ես նախ շատ ուրախ եմ, որ դուք ձեր բառապաշարը փոխել եք կամ գոնե որոշում եք կայացրել ձեր բառապաշարը փոխելու եւ այլևս ձեր ընդդիմախոսների հետ բացառապես գիտական հոդվածների լեզվով եք խոսելու, որովհետեւ երբեմն անհասկանալի է եւ շփոթ է առաջացնում։ Դուք ի վերջո էկոնոմիկայի նախարարն եք, ձեր ստատուսից բխող բոլոր հանգամանքներով եւ իրավիճակներով պայմանավորված, թե Վահագն Ալեքսանյանն եք։ Սա մեկ։ Հիմա դուք ասում եք, որ որևէ սպառնալիք հայ գյուղատնտեսի համար չի ներկայացնում։ Չեմ ասել այդպեսի։ Լավ, հարցս վերաձևակերպեմ։ Փաստորեն արձանագրենք, որ չեք հերքում, որ սպառնալիքներ կարող են լինել մեր գյուղատնտեսության համար։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք անգամ գյուղատնտեսության նախարարություն չունենք եւ գյուղատնտեսության նախարարությունը հենց ձեր իշխանությունների օրոք է փակվել։ Հիմա կարող եք հայ ժողովրդին արմավիրում, վարունգ աճեցնող գյուղատնտեսին, բազմաթիվ ջերմոցներ ունեցող գյուղատնտեսին, ձմերուկի դաշտեր ունեցող, խաղողի դաշտեր ունեցող մեր գյուղատնտեսին պարզ մարդկային առանց այդ գիտական հոդվածի խնդրում եմ հասկանալի լեզվով հայ մարդուն հասկանալի լեզվով բացատրել, թե ինչ է սպասվում իրեն սահմանի բացումից հետո։ Մի բան էլ, որևէ մեկը հայ-թուրքական սահմանի բացմանը դեմ չի խոսացել։ Այդ սահմանը մենք չենք փակել։ Բայց ակնհայտ է մի բան, որ այդ սահմանի բացվելուց հետո մեր գյուղատնտեսությունը առանձնել ծանր վիճակում հայտնված գյուղատնտեսությունը վերջանալու է։ Շնորհակալ եմ։ Ես մի հատ հավելում անեմ նոր էլի պարոն Պապյան։ Ուրեմն Տիկին Խաման, նախ շատ լավ է դուք եք ձեր ռետորաբանությունը փաստորեն փոխել, ընդունում եք, որ սահմանի բացումը պետք է մեզ, ես ողջունում եմ դա։ Այո, նաև ձեր խմբակցությունից շատ հաճախ անպագորգոր ելույթներ են։ Լեսի մի հատ բան ասեմ հետո էլ։ Մի վարքյան։ Նախ Վահագն Ալեքսանյանի եւ Գևորգ Պապոյանի սկզբունքով ասում եք, որ ընդդիմախոսները դեմ են խաղաղությանը։ Հեսա պարոն Պապյանը կպատասխանի տնտեսական հարցերին։ Ընդդիմախոսները դեմ են հարևանների հետ, այդ թվում թշնամական հարաբերություններ ունեցող հարևանների հետ հարաբերություններ կառուցել։ Ես ձեզ հավաստիացնում եմ, ձեր ֆրակցիայում կան մարդիկ, շատ լավ որ իրար հետ սկսել եք քիչ շփվել, բայց ձեր ֆրակցիայում կան մարդիկ, ովքեր որ դեմ են սահմանի բացմանը, ովքեր որ ուզում են գնան մուշ սասուն, Կարսարդահան, մտնեն ինչ-որ գործողություններ անեն, մենք դեմ ենք դրան, բայց մի հատ բան ասեմ էլ ներողություն։ Վահագն Ալեքսանյանը եւ Գևորգ Պապյանը ունեն ընդամենը մեկ ընդհանրություն կամ երկու, նախ նույն քաղաքական թիմի անդամ են եւ երկուսն էլ քաղաքացիական պայմանագիր, կուսակցության, վարչության փոխնախագահներ են, նոր են նաեւ դեռևս չեն վերընտրվել, հին վարչության բայց երկուսն էլ ընտրվել են վարչության անդամ եւ մի քիչ կավա բան լինի, պարոն Պապյան, ես կխնդրեմ այդ տնտեսական հատվածին արձագանքեք Տիկին Խամյանի։ Շատ լավ, կարձագանքեմ, իրականում ես կարծում եմ, որ ցանկացած խոսքի, այդ թվում իմ նշած գիտական խոսքին եւ պարոն Ալեքսանյանի քաղաքական խոսքին շատ դժվար է հակադարձել եւ Տիկին Խամոյանի, այսպես ասած, խոսքի թիրախը նաեւ այդ պատճառով էինք, բայց ամեն դեպքում ես շատ կոնկրետ պատասխանեմ բոլոր բարձրացած հարցերին, բայց անուն արդարության Տիկին Խամոյանի բոլոր հարցերը իմ մինչև հիմա եւ հանրաժողովի աշխատանքի շրջանակում ես պիտի արձանագրեմ, եղել են շատ հարգալից եւ շատ փոխադարձ հարգանքի մթնոլորտում ես հանրաժողովում միշտ հարգալից մթնոլորտ է, նաեւ այդ կոնտեքստում շնորհակալություն հայտնենք մեր ընդդիմադիր падգամավորներին։ Հիմա տեսեք, Տիկին Խամոյան, գյուղատնտեսության նախարարություն կա չկա, դա իրականում ընդամենը բառախաղ է։ Գյուղատնտեսության ասեմ ինչի, որովհետև փաստացի գյուղատնտեսության նախարարություն կա, երկու փոխնախարարներ, ամեն մեկը
բուսաբուծության ուղղությամբ, մյուսը ուրեմն անասնաբուծության ուղղությամբ ավարտեմ էլի իմ խոսքը։ Ես ավարտեմ։ Խոսափողով էլի անասնաբուծության ուղղությամբ այդ ամեն ինչը կա եւ ուղղակի եթե գյուղատնտեսության նախարարի լինելը կամ լինել չլինելը դա որևէ բան ոչ ուրեմն փոխելու էր, ես դες վստահեցնում եմ, այն ծրագրերը ինչ որ կա մեր կառավարության ծրագրում եւ ինչ որ այսօր արվում է էկոնոմիկայի նախարարության կողմից, նույն ձևով, նույն ծավալով, նույն բնույթով, նույն բովանդակությամբ արվելու էին եւ ոչ մի բան, ոչ ավել, ոչ պակաս։ Սա մեկ։ Երկրորդը, այդ որ ասում եք բաները խնդիրները մեր գյուղատնտեսության դուք օրինակ գիտեք կարտոֆիլը օրինակ ինչքանի դրամով է մթերվում դաշտից չգիտեք ես դες ասեմ ասենք 150 դրամով գնացեք օրինակ Շիրակի մարզ Ազատան գյուղ 150 դրամով կարտոֆիլ են մթերվում եք կասեք երբ է Հայաստանում դաշտից 150 դրամ կարտոֆիլ մթերվել խաղողը գիտեք ինչ դաշտից են մթերվում խաղողը գիտեք ինչքանով է մթերվում 150 դրամ գնացեք տեսեք վերջի 2 տարիներից բացի Հայաստանում քանի տարի է եղել որ խաղողի բանը սեպտեմբեր հոկտեմբեր ամիսներին ձեր միակ խոսելու բանը եղել է խաղողը հիմա մի անգամ ինչի չեք խոսում որովհետև դες խնդրեմ չկա որովհետև անսահմանափակ մթերվում է ինչքան շատ լներ այդքան շատ կմթերեինք ինչ խնդիրն է բանը կա մի հատ խնդրեմ լոլիկը այս տարի 6-7 հազար տոննա ավել լոլիկ ա եղել նախորդ տարվա համեմատ ինչի մի հատ ասենք տենց ձայն բան չկա ուզում եմ ասեմ իրականում այդ ինչ որ դուք նկարագրում եք բացարձակապես իրականության հետ կապ չունի ազգային վիճակագրական ծառայության թվերը նայեք այս տարվա գյուղատնտեսության դրանց աճի տեմպերի մասին իրականում գնացեք մարդկանց հետ խոսեք այդ ուրեմն իրավիճակի մասին եւ կարծում եմ որ էական ձեր մոտ կփոխվի եւ հուսով եմ որ այդ համոզվածությամբ հարցերը հաջորդ անգամ չեք տա մի փոքր ավելի այսպես ասած կարգամելով եթե ինչ-որ նպատակ ունեք որ արձագանք հիմա սահմանը բացվելու մասին Հիմա սահմանը բացվելու հետ կապված, տեսեք, ես ասեցի, որ էական խնդիրներ չեն լինելու, այսինքն գիտականորեն ապացուցված է, որ խնդիրներ չեն լինելու։ Հիմա առանձին ապրանքատեսակների մասով կարող են փոքրիկ խնդիրներ լինել։ Միգուցե կամ այո կարող են լինել, այսինքն որոշ դեպքերում կարծում ենք, որ կարող է լինի, որոշ դեպքերում չվստահ ենք, որ կարող է լինի, բայց այդ բոլոր խնդիրները իրանք եւ ֆինանսական առումով եւ ծավալային առումով եւ ռեսուրսային եւ բազմաթիվ այլ հարցերով իրանք շատ կառավարելի են եւ մեր որոշումների տիրույթում են այսինքն կարանք որոշումներ ընդունենք որոնք որևէ քաղաքական եւ այլ խնդիր չեն առաջացնի կարգավորենք որոշ դեպքերում աջակցության ծրագրեր կանենք որոնք կադապտացվեն այսինքն եթե դու ստանում ես մի հատ մեծ բան Դրա թիմ փոխարեն կարող ես կորցնել, մի հատ փոքր բան, կարող ես կորցնել, բայց ավելի լավ է մենք այդ մեծ բանը ստանանք, այդ փոքր բանը այսպես նենց հեշտ կորցնենք, որ աջակցելով, ադապտացնելով, ինչ մի քիչ փակելով, մի քիչ էսանելով, բայց մեծը ստանանք, կամ մեծի մեծ մասը ստանանք։ Սրա մասին է խոսքը։ Հետևաբար, եթե ձեր հարցը նրա մասին է, մեր քաղաքացիները կարող են մտահոգվել, ես ասում եմ, չպետք է մտահոգվեն, որովհետև մենք ունենք բավարար գործիքներ, մեխանիզմներ, ֆինանս, որ այդ հարցերը այնպես կլուծենք, որ ոչ մեկ իր վրա դա բացապար չի ուրեմն ստանա, բացապար էֆեկտ չի ունենա իր վրա։ Սա է ձեր հարցի պատասխանը, թե չէ առանձին ինչ որ մեկը դուք հիմա օրինակ մի հատ ապրանք գիտեք, որ Թուրքիայից կարա մտնի Հայաստան ու չի մտնի։ Ես չգիտեմ, միշտ էլ մտել է։ Այս տարի էլ է մտել, անցած տարի էլ է մտել, 10 տարի առաջ էլ է մտել, 20 տարի առաջ էլ է մտել։ Միշտ Ընդհակառակը ինչ որ մեզ պետք է արտահանենք, այդտեղ խնդրեմ ունենք։ Այն գիտեք ինչի է, օրինակ մեր ապրանքները մեր երկրից գնացող ու մեր երկրի երկու ապրանքները այդքան թանկ, մեր երկրից գնացող ապրանքներն այդքան թանկանում են։ Որովհետև սովորական միջերկրական ծով հասնելու համար ոչ թե մի քանի 100 կիլոմետր ուղիղ գծով գնում ենք հասնում ենք Փոթի, հետո Լաստանավով, Սև ծովից հետո Մարմարա ծովից հետո Էգեան ծովից հետո պատտվում ենք հասնում ենք միջերկրական ծով։ Մինչև այդքանը անցնում այդ ապրանքի գինը հագին թանկանում է։ Բա միջերկրական ծովի օրինակ որ մեր էքսպորտի ռազմավարությունը նայեք, այնտեղ դրա մասին բավականին մանրամասն գրել ենք։
որ միջերկրական ծովի թուրքական նավահանգիստներին հասանելիություն, որը մենք այսօր չունենք, եւ նույնիսկ անգամ որպես այդ ծով երկ չունեցող land locked երկիր որպես չունենք այդ հնարավորությունը։ Այդ առանձին հարց է, թե ինչ պայմաններ, ինչ բաներ կա, որ առևտրի համաշխարհային կազմակերպության պայմանագիր միացել ենք, ինչ բացառություններով ենք միացել եւ այլն։ Ես չեմ ուզում հիմա այդքան հետ գնամ։ Ես ասում եմ դուք ձեր հարցի, եթե դուք ուզում եք ձեր հարցի պատասխանը լսեք, ձեր հարցի պատասխանը հետեւյալն է։ Խնդիրները այնքան օգուտները այնքան շատ են, խնդիրները այնքան քիչ, որ այդ քիչ խնդիրները հաստատ հեշտ կառավարելի եւ լուծելի են։ Կառավարությունը դրա համար է, որ ընթացիկ խնդիրները լուծի։